Բարև ձեզ սիրելի քույրեղբայրներ, այսօր մեր սերտողությունը շարունակվում է և հռութի գիրքը, պետք է սերտենք մենք այսօր սիրելիներ, հռութի գիրքն էլ դատավորած գրքի շարունակությունն է, համայնը մտնում է դատավորած գրքի մեջ, որտև բոսը ում հետ որ ամուսնացավ հռութը, այսինքն բոսը հռութի հետ մեկացան, բոսը հանդիսանում էր այդ ժամանակ դատավոր Իսրայելի ժողովրդի մեջ։ Դրանից ելնելով հասկանում ենք, որ դատավորած այդ ընթացքի, ժամանակընթացքի պատմությունն է սա։ Հիմա մենք կտեսնենք, թե որն է մեր ներսում կատարված պատմությունը, որ պետք է այս պատմությունը մեր ներսում հոգևոր ձևով կատարվի ու իրականանա։ Ամեն մի հավատացյալի մեջ այս պատմությունը կատարվում է, ամեն մի հավատացյալի մեջ շատ հավատացյալներ, որ չի կատարվում իրանց մեջ, իրանք մերժում են հոգևոր հասկացողությունը, բայց միևնույն ժամանակ կատարվում է իրանց մեջ, իրանք չեն հասկանում։ Ոնց որ մենք հիմի չենք հասկանում, ոնց ենք աճում, մեր աճը ոնց է կատարվում, ոնց ենք մենք աճում, չենք զգում, չենք հասկանում, բայց քնենք թե արթնանանք աճում, ինչպես Հիսուսն ասեց Սերմի հատիկի մասին։ Լավ, եկեք ամեն բանից առաջ աղոթք անենք մեր սովորության համաձայն, որ Աստծո ներկայությունը պարտադիր լինի այս վայրում, մեր հետ, որպեսզի մենք այս սերտողությունից մի բան հասկանանք, մի բան ընկալենք, որ այդ սերտողությունը, որ մենք կհասկանանք, նա մեր կյանքի մի մասնիկը կդառնա, և մեր կյանքի մեջ մեզ օգտակար կլինի, առաջիկա մեր կյանքի մեջ։ Դրա համար պետք է անպայման պարտադիր, որ մենք հասկանանք այն, ինչ որ գրված Աստվածաշնչի մեջ, այնպես ինչպես որ կա, այսինքն հոգևոր ձևով, որտեղ Աստվածաշունչը մարմին չի, սիրելի քույրս և եղբայրս, ես նկատի ունեմ այս մարմին և հոգու վրայով շատ տարաձայնություններ է լինում հավատացյալների մեջ։ Մարմին բառը, երբ որ լսում են մարդիկ, մտածում են այս մարմնի մասին, ապա մենք մարմին ենք, այս մարմինը մտածելու ընդունակություն չունի, գործելու ընդունակություն չունի, եթե ուղեղը չհրամայի իրան։ Երբ որ ասում եմ մարմին, դուք հասկացեք, որ մեր ներսում, մեր ներսի աշխարհում կա և մարմնավոր մարմին, կա և հոգևոր մարմին։ Ամբողջ Աստվածաշունչը այդ մասին է խոսում։ Ես հենց մարմին եմ ասում, մարմնավոր չհասկանանք, այս մարմնավոր, մեր ներսի մարմնավոր հասկացողությանը չլսենք ու չառաջնորդվենք մարմնավոր հասկացողությունով։ Այն որ ասում են եսս ասեց, եսս հենց մարմնավոր հասկացողությունն է, մարդու եսը։ Ինչ որ բարի բան ես ասում, դա Քրիստոսն է արդեն։ Էլի ես ես ասում, բայց Քրիստոսն է, Պողոս առաքյալն ասում, ոչ թե ես, այլ Քրիստոսը, բայց ինքն էր անում։ Ինքն էր այդ բարի գործողություններն անում, բայց իր ներսից Քրիստոսն էր առաջնորդում իրան։ Լավ, մի խոսքով, եկեք աղոթք անենք, միաբանվենք Տիրոջ հետ։ Ամենակարող Հայր, շնորհակալ ենք քեզանից, երկնքում բնակվող մեր Աբա Տեր, մենք գոհանում ենք ու փառավորում ենք քո սուրբ ու բարի անունը։ Շնորհակալություն ենք ասում քեզ այս րոպեների համար, այս ժամերի համար, այս հնարավորության համար։ Քուր ու եղբայրներիս համար իմ Տեր, որ նրանք լսելով, նրանց մտքերը բաց ես անում, արտասնում ես իմ Տեր, որպեսզի հասկանան հոգևոր, որպեսզի հասկանան այնպես, ինչպես որ դու ես օրհնալ իմ Տեր։ Ուստի խնդրում եմ, որ այս սերտողությունն էլ դու ներկա լինես ամեն մեկի մեջ, ամեն մեկի ականջը բացողը դու ես, աչքերը բացողը դու ես, բժշկողը դու ես, օրհնալ իմ Աստված, դու արա ամեն ինչ որ քեզ հաճելի է, ինչ որ քո կամքին համապատասխանա իմ Տեր։ Փառք քեզ, շնորհակալություն ներկայությանդ համար։ Մեծարում ենք քո բարի անունը, ամեն։ Ամեն։ Տեսեք, սիրելիներ, Հռութի գիրքը, Հռութ բնագրով թարգմանվում է բարեկամություն։ Բարեկամություն։ Սա շատ կարևոր թարգմանության նշանակությունը շատ կարևոր է, դրա համար եմ ասում սկզբից սիրելիներ, որ բարեկամություն։ Տեսեք, Իսրայելում տեղի ունեցավ սով, և սովի պատճառով Իսրայելից գաղթեց մի ընտանիք դեպի Մովաբի երկիրը։ Այս ընտանիքը ովքեր էին, Ելիմելեքը իր կնոջ ու երկու երեխեքի, երկու տղա երեխաների հետ գնացին Բեթլեհեմից, գնացին Մովաբի երկիրը։ Լավ, սրա անունների թարգմանությունները ես հիմա կարդամ, որտեղ նորից կարևոր նշանակություններ ունեն, կարևոր պահեր են սրանք։ Ելիմելեք նշանակում է Աստված թագավոր է։ Մեր մեջ կա մի հասկացողություն, մեր մեջ կա մի մարմին, սենց ասած, որ ընդունում է, որ Աստված թագավոր է։
եկեք մենք չմոռանանք, որ ամբողջ Աստվածաշունչը կատարվում է մեր մեջ, դա չի նշանակում, որ ես ստեղ Ելիմելեքը իմ մեջ է, որ Աստված թագավոր է, Սավուղն էլ է իմ մեջ, որ ասում Աստված թագավոր է, բայց ասու կամքը չի կատարում։ Դավիթն էլ է իմ մեջ, որ ասում Աստված թագավոր է ու կամքը իր կատարում է։ Սերներ եւ բարի եւ չար հատկություններ Աստվածաշնչի մեջ, ինչ որ գրված է, բոլորը ամեն մի հավատացյալի մեջ են գտնվում։ Եվ ամեն մի հավատացյալ, այսօր ես կարամ լինեմ սիրելի Աստծո բարի իմ գործերով, վաղը դիպվածքի շնորհիվ, սենց ասած մի իրավիճակի շնորհիվ ես փոխվեմ լրիվ, դառնամ Անանյանն ու Սափիրան։ Մեկ ուրիշ ժամանակի մեջ, ժամանակներն ու ժամերը ասումոտ չկան, կարող է դա մի ժամ լինի, մի օր լինի, մի տարի լինի, մի ամիս լինի, հասկացեք։ Մի այդ իրավիճակի հանդիպման դիպվածքի մեջ մարդը ինչ որ գործողություն անում է, դա Աստվածաշնչի մեջ կա։ Եթե չար գործողություն անեմ, չարը կա Աստվածաշնչի մեջ, որ սատանեն հրահրում իրան, որ անի դա։ Եթե բարին անեմ, Աստվածը անեմ։ Եթե նորը հավատա, նորից գրված է Աստվածաշնչի մեջ։ Այս բոլորը մեր մեջ կատարվում է մեր ընթացքում կյանքի, ոչ թե մի օրվա մեջ մի անգամից, այլ մեր կյանքի ընթացքում։ Եթե մեկին ասում են, «Էս լավ մարդ է», ոչ թե սուտ են ասում, ճիշտ չեն ասում։ Լավ մարդ չկա։ Աստվածաշունչն ասում է մարդի մեջ բարի բան չկա։ Լավը Աստված է։ Եթե լավ բան ես տեսել այդ մարդու մեջ, լավ հատկությունները իր մեջ sense ասած շատ են, նշանակում է Աստված գործում է այս մարդու հետ, չարին ինքը այդքան էլ տեղ չի տալի։ Բայց նորից իր մեջ է, մենք չենք կարող ասենք լավ է ու վստահենք իրան ու նայած մարդ նայած իրավիճակի մեջ կարա վստահի նայած մարդու։ Խորաձև, խորապես հասկացեք այս խոսքերը սիրելիներ, բայց պահ լինում, որ մենք էլ ենք երբեմն անհավատարիմ գտնվում, երբեմն պահագալի, որ շատ հավատարիմ ենք գտնվում, պահագալի հաղթող ենք ելնում, միշտ գոհանում ենք Աստվածանից, պահագալի պարտվում ենք, տրտնջում ենք Աստվածանից, բոլորը մի մարդու մեջ է։ Այս մասին շատ ենք խոսացել, ես այսքանը բանի կարգով ասեցի հիշեցման, որ ստեղ մենք հասկանանք, եթե Աստված թագավոր է իմ մեջ, Աստված թագավոր է, այն հասկացողությունը, որ հիմա ասում եմ Աստված թագավոր է, իմ ցանկությունը հաճելի է, այսինքն Նոեմի, որը թարգմանվում է հաճելի։ Ես հաճելի բաներ եմ անում մարդկանց, որովհետև իմ թագավորը ինձի հրամայողը իր իշխանության մեջ ես քանի որ գտնվում եմ, հաճելի է իմ ցանկությունները։ Ինչ որ ցանկանում եմ դա հաճելի է։ Իսկ իմ որդիները հաճելի եւ Աստված թագավորեի այդ հասկացողության, այդ արդարության, այդ բարի մտքի որդիները, պտուղները, որը որդի են ծնում, պտուղները, սրանք մալոնը եւ քելոնն են։ Մալոն նշանակում է մեղ, քելոն նշանակում է դարկացած, մաշում, մաշվել, դարկանալ, տկարանալ, թուլանալ։ Էլի երկու աղբերներ են սրանք։ Եվ Մովաբի երկրում ամուսնանում են, մեղմը ամուսնանում է բարեկամության հետ, հռութի հետ, իսկ քելոնը ամուսնանում է որփայի հետ, որը թարգմանվում է երիտասարդություն։ Որփան էլ նշանակում է երիտասարդություն։ Եվ այս ընտանիքը ապրելով Մովաբի երկրում, Մովաբն էլ մենք գիտենք ամեքսել, որ ջուրի հայր է թարգմանվում, ծովի հայր ըստ բնագրի, սիրելի քուրեր եւ եղբայրներ, եւ դա նշանակում է մարմնավոր իմաստության հայր, մարմնավոր գիտության հայր։ Մարմնավոր գիտություն ունեցողները, մարմնավոր հասկացողները միշտ Իսրայելի դեմ թշնամի են ելնում։ Այսինքն միշտ հոգևորի դեմ թշնամի են ելնում, մարմնավորն ու հոգևորը իրար դեմ թշնամի են ելնում։ Ամբողջ Աստվածաշունչը կարդակ Մովաբի դեմ Մովաբն ու Իսրայելը իրար թշնամիներ էին։ Մեր եկեղեցում կարող է ելնեն մարդիկ, որ մարմնավոր ելնեն, մարմնավոր հասկանան, գրով հասկանան, տեսանելի երևույթերով միշտ պատկերացնեն Աստվածաշունչը ու հասկանան, կլինեն մարդիկ, որ հոգեով կհասկանան։ Սրանք միտեղ իմ մեջ կա մի հասկացողություն, որ ես հասկանում եմ մարմնավոր, կա մի հասկացողություն, որ ես հասկանում եմ հոգևոր։ Պետք է անպայման մարմնավորը կամաց մարմնավորի տակից հոգևորը գտնեմ ու ես մարմնավորին սպանեմ, որտեղ իմ թշնամին է մարմնավորը։ Ինչքան էլ ես մարմնավոր հասկանամ, մարմնավոր հասկացողություն ունենամ, դա ինձ Աստվածանից հեռացնելու է։ Իմ մարմնավոր հասկացողությունը միշտ պատերազմնելու է հոգևոր հասկացողության դեմ։ Դրա համար Մովաբը եւ Իսրայելը իր թշնամիներ էին։ Եվ այս ընտանիքը սիրելի քուրեր եղբայրներ գնացին սովի պատճառով Բեթլեհեմ նշանակում է կերակուրի տուն։ Իրանց կերակրի տանը, իրանց հավատքի մեջ հոգևոր կերակուր չկար, սով էր։
Եվ հոգևոր կերակուրի սովի պատճառով, պակասի պատճառով կերակուրի, նրանք գնացին մարմնավոր հասկացողության մեջ։ Եթե ես այսօր կարդում եմ, ծովը բացվեց, Իսրայելի ժողովուրդն անցան, կամ ջրհեղեղ եղավ, Նոյը մենակ իր տապան պատրաստեց, իր ընտանիքով փրկվեց, մնացածը մահացան։ Եթե դրա խորհուրդը ես չեմ հասկանում հոգևոր, իմ համար սով է, ինչ է դա նշանակում։ Եթե իմ համար սով է, ես ուզած չուզած մարմնավոր եմ ասեմ, բա Նոյը պատրաստեց, նստան, ջրհեղեղ եղավ, գնացին, ես հետ եմ Մովաբի երկիրը, ուզած թե չուզած։ Սա կատարում է ամեն մարդու մեջ։ Հենց դրա խորհուրդը հասկանում է, լավ, էդի կատարվեց, բայց մենք արդեն գրով չգիտենք, հոգիով գիտենք։ Արդեն մենք անցնում ենք հոգու մեջ, արդեն սով չի այդ ժամանակ մեր մեջ, այդ ժամանակ հարաբերությունն է մեր մեջ Աստծու հետ, այսինքն հոգու աշխարհի հետ, այսինքն հոգևոր կյանքի մեջ։ Հիմա ես իրավիճակի մեջ, սիրելի քուրեր եղբայրներ, տեսեք, եւ երբ որ գնացին Մովաբի երկիրը, այնտեղ Մովաբի երկրում մահացան Ելիմելեքը, Մալոնը եւ Քելոնը, այսինքն հերը երկու տղաների հետ մահացավ։ Մահի մասին մենք խոսացել ենք, որ երկու ձևի մահ կա։ Մեկ ֆիզիկական մահ, այսինքն կներեք, տեսեք, մեկ մեղքերի մահ, մեկ էլ բարի գործերի մահ։ Այս երկու մահը գոյություն ունի Աստվածաշնչի մեջ։ Իսկ այս ֆիզիկական մարմինը, որ թողնում է, դա էլ է մահ կոչվում։ Մենք ենք ասում մահ, մահացավ, լռեց, դադարեց։ Բայց այդ մահը Աստվածաշնչի մեջ չկա, որտեղ պետքա թողվեն, պետքա հողին դառնա։ Ստեղ մահ հասկացողությունը կարծես թե վերանում է։ Մեր հասկացողության, մեր ներսի հին մարդու, մարմնավոր մարդու եւ հոգեվոր մարդու մասին է մահը խոսում։ Եթե ես բարի գործ եմ անում, սիրել եմ միշտ ողորմություն տալը, ու մի օր չեմ տալի ողորմություն էլ, եթե թողեցան աշխատեն հերիքա էլի զզվցրին, բա իմ մեջ մահացավ, այդ բարին մահացավ, բարի գործը, որը ողորմություն էր, մահացավ։ Տեսեք մահը, այսինքն դադարեց, լռեց, էլ չի ողորմություն տալի։ Այն մյուս տեսակի մահը, չար գործերի մահն է, որ Պողոս առաքյալն ասում օրեկա ես մեռնում եմ։ Այսինքն, եթե ես չեմ տվել ողորմություն, միշտ գողացել եմ, հիմա իմ այդ գողությունը մահացավ, որ ես սկսեցի ողորմություն տալը։ Ես հասկացա, որ գողությունը սխալ է, եւ գողությունը մահացավ իմ մեջ։ Տեսեք, մահերի տեսակներն եմ ես բացատրում։ Մահ բնագրով, նորից եմ կրկնում, թարգմանվում է լռություն, դադար, վերջ։ Դադարեց, լռեց իմ միջի ողորմություն տալը կամ չտալը եւ այլ։ Հիմա Ելիմելեքը իր երկու որդիների հետ մահացան Մովաբի երկրում։ Նրանք երբ որ գնացին մարմնավոր հասկացողության մեջ մահացան, լռեցին, դադարեցին, չշարունակեցին, չընդունեցին մարմնավոր հասկացողությունը։ Եվ հենց մահացան իրանք Նոյեմին էլ դուրս եկավ, հաճելի, Նոյեմի թարգմանումը հաճելի։ Հաճելին էլ դուրս եկավ այդ մարմնավոր հասկացողությունից, Մովաբից, վերադարձավ իր երկիրը, հոգևոր հասկացողության մեջ։ Թե ինքը չլռեց, չդադարեց, այդ հաճելի իրավիճակը մեր մեջ, բայց դուրս եկավ, մարմնավոր իրավիճակից դուրս եկավ, վերադարձավ դեպի նորից հոգևոր վիճակի մեջ։ Այս ժամանակ սիրելի քուրեր եւ եղբայրներ, տեսեք, Նոյեմին կանչում է իր երկու հարսներին ու ասում է գնացեք ձերինների մոտ։ Ես այնքան կուզեմ կարդամ, այսքան մասը իմ դուրս շատ է եկել։ Տեսեք, սա գրված է Հռոտ առաջի գլուխ 15-րդ խոսքում։ 15-ից մինչև 17-րդ խոսքը։ Հռոթին ասում է, Նոյեմին ասում է, ահա քոնները, հարսներին ասում, ահա քոնները ետ դարձան իր ժողովրդին։ Այսինքն բարեկամությունն էլ հետ կներեք, երիտասարդությունը, Քելոնի կինը, թողնում է այդ երիտասարդությունը, նորից գնում է Մովաբի երկիրը, որտեղ երիտասարդները կարծես թե մարմնավորին ավելի շատ են տեղ տալի, ավելի շատ են սիրում, այդ մեն իրանների մոտ, մարմնավոր հասկացողության հետ, մարդկա չել ուզում լսի, հոգևոր հասկացողությունը, մարդկա լսում է, մտածում, ասում է չեմ կարում հասկանամ, դրա համար ժամանակ է պետք, սերմը որը գնում է հողի մեջ, մի անգամից չի ծլում ու պտուղ տալի։ Մարդկա լսում ու
ասում է հա ոնց որ ճիշտ ես ասում գիտես իմ համար էլ էր այն մարմնավորը փակված կարծում եմ միտքը չէի հասկանում այ որ հոգևոր ասիր հասկացա տարբեր իրավիճակներ են սրանք սիրելիներ իսկ երիտասարդ ցանկությունը միշտ մարմնավոր է ձգտում մարմնավոր է ուզում մարմնավոր հարստանա մարմնավոր դառնա հովիվ թեկուզ բամփասելով նրա տակը քանդելով իրան ցույց տալով ինքը առաջին երևա կա սենց իրավիճակներ որ մարդ կա իրան ցույց է տալի Սպեցիալն ինքը չի հասկանում ինչի մասին է խոսակցությունը, բայց սաղի խոսքը կտրում ինքը ճարտարախոս ձևով ասում է, որ աչքին գնի, որ առաջ ընկնի, առաջինն երևա։ Կա սենց հասկացողություն, սենց կյանքի մեջ, թեկուզ մեր կյանքի մեջ, սենց իրավիճակներ էլ է եղել անպայման ու ամեկի հետ էլ եղել է կամ կլինի մի խոսքով։ Եվ տեսեք Նոեմին ասում է Ռութին, ահա քոնիները ետ դառան իր ժողովրդին եւ իր աստվածներին, դու էլ ետ դարձիր քոնիների հետևիցը։ Եվ Ռութն ասաց, ինձ մի ստիպիր, որ քեզ թողնեմ, եւ քեզանից ետ դառնամ, որտեւ ուր որ գնաս գնալու եմ, եւ ուր որ մնաս մնալու եմ։ Քո ժողովուրդը իմ ժողովուրդն է եւ քո աստվածը իմ աստվածն է։ Ուր որ մեռնես, ես էլ կմեռնեմ, եւ այնտեղ կթաղվեմ։ Տերը ինձ այսպես եւ սրանից ավելի անի որ ինձ քեզանից մահը պիտի բաժանե։ Երբ որ Նոեմին տեսավ, որ նա հաստատ է ուզում եւ իր հետ նա հաստատ է ուզում իր հետ գնալ, այլևս չխոսեց նրա հետ։ Այսինքն տեսավ, որ հաստատ է բարեկամությունը, հաճելի հետ ուզում է բարեկամություն անի։ Մեր մեջ կա հաճելի հատկություն, որ իր ընտանիքն է, նորից եմ ասում, Աստված թագավոր է ու մեղմ, սիրելի է, մեղմ բնավորությունը, գիտեք, ինչքան հաճելի բնավորություն է, մարդկա գոռում, կռվում է, ասեն, ձենը բարձրացնում է եւ այլը։ Դա բնավորության ճյուղեր են, որոնք պետք է մահանան։ Իսկ մեղմ հատկությամբ լսում է, թեկուզ բարկանա իրան անարգենել, ինքը ասես լուր, չի մեղմ հասկանում եք, ու դա սիրելի է, դա սիրելի որդին է։ Դա հաճելի որդին է, որը Նոեմին էր հաճելին։ Եվ դրանց հետ ամուսնանում է Հռութը, այսինքն Հռութը մի աղջիկ էր, մի ծնող հասկացողություն էր, որը Մովաբի ազգից էր, Մովաբացի էր ինքը, այսինքն մարմնավոր հասկացողության տեր էր։ Բայց ինքը դուրս եկավ Մովաբից եւ հաճելին հետևեց, ուր որ եթաս կգամ, քո հետ հաճելի է, քո հետ լավ է, այն ժողովուրդը մարմնավոր հասկանում են, մարմնավոր հասկացողություն են, իրանց երեխեքին ու աղջիկներին կամ տղաներին կրակով անցկացնում են, փորձությունների մեջ են գցում, անարգում են իրանց երեխեքին, մեղ կորզիր, ուրեմն դու Եհովայի մոտ չկա, հարազատ բարեկամ, այսպես կրակի մեջ են գցում իրանց երեխեքին։ Դրա համար ասում եմ դու մեղմ եք, դուք լավն եք, ուր որ եթաս քո ասուն ես կպաշտեմ, քո հետ կմեռնեմ, քո հետ կգամ քո երկիրը։ Եվ հաճելին Նոեմին բարեկամություն արեցին իրար հետ, այսինքն բարեկամությունը Հռութը նշանակում է բարեկամություն, նորից եմ ասում, բարեկամացավ Աստծո ժողովրդի հետ։ Մենք ամենքսեն մի ժամանակ Մովաբացի չէինք, բայց հեթանոս էինք, բայց բարեկամացանք մենք Իսրայելի ժողովրդի հետ։ Մեր մեջ այդ բարեկամությունը կատարվեց Իսրայելի հավատքի ժողովրդի մեջ, հավատքի խոսքերի մեջ։ Եվ տեսեք, գալիս են Բեթլեհեմ։ Բեթլեհեմում կերակուր պետք է ուտեն, կերակուր պետք է փնտրեն։ Երբ որ Հռութը գալիս է Նոեմիի հետ, գալիս են հոգևոր երկիր, հոգևոր աշխարհ, հոգու կերակուր է իրանց սիրտը ուզում են ուտեն։ Նոեմին տունն ամնում Հռութը գնում է հասկ հավաքելու եւ գնում է բոսի արտիցը հասկ հավաքում։ Բոս նշանակում է զորություն։ Եվ զորության արտից հավաքելով, այսինքն ասու խոսքերը հոգևոր իմաստով զորությամբ ասում ես խոսքերը։ Եվ բարեկամությունը ձգում է իրան անդադ իր բանից է, արտից է օգտվում։ Իր քարոզներն է լսում, ոնց որ մենք այսօր լսենք եւ Եհովայի վկաների քարոզները, եւ 50-ականների, եւ խարիզմատների, եւ շաբաթականների, եւ մյուսների, բոլորը տարբեր եկեղեցիներ, տարբեր կերակուրներ են, տարբեր արտեր ունեն բոլորը։ Մեկը մյուսից ինչ որ բանով տարբերվում է։ Դե հիմի մենք, որ ընտրում ենք, որը մեզ դուր է գալի, որը մեզ հաճելի է, որը մենք հասկանում ընդունում ենք, այդ արտն ենք եթե մուտելու, այսինքն այդ եկեղեցին ենք եթե լսելու այդ խոսքը։ Խոսքը հոգու կերակուրն է եւ մեր հոգին սնվում է այդ արտից, այդ եկեղեցուց։ Հռութը գնաց բոսի արտիցը օգտվելու եւ բոսն էլ իմանալով ով է ինքը, ասեց որ միշտ իմ արտից օգտվես, ազատակո առաջ այս արտը Նոեմին էլ կերակուր ուղարկեց եւ այլը։ Եվ բոսը ընդունում է
ընդունում է հռութին, կին որպես եւ օրհնվում է, գրված ասա 4-րդ գլխի մեջ։ Բոսին ընդունում է, պատմությունը եթե կարդաք Աստվածաշնչի մեջ հռութ գրքի մեջ Նոեմի սովորացնում է գնա բերքի տոնին, այս արային արա, մեկացի իր հետ, այս բոլոր խորհուրդները ձեզ կբացվի, դուք կարևորը հիմքի վրա ընկեք։ Դուք կարևորը հոգևոր հիմքը հասկացեք, մնացածը ձեզ Աստված բաց կանի։ Թե ինչ նշանակում գնաց ոտերի տակ, վերմակը քաշես, պարկա ոտքերը ավետարանչության ոտքերն են։ Բոսը զորությունն է, որ ավետարանչությունը անում զորությամբ, ճշմարտությամբ, ճիշտ խոսքով։ Եվ հռութը բարեկամությունը հենց ոտքերի տակ, հիշեք Պողոս առաքյալն ասում է գամաղեելի ոտքերի տակ եմ մեծացել։ Այն հիվանդերին որ բերին գցին Հիսուսի ոտքերի տակ, ոտքերի առաջ։ Հենց այս ոտքերը այդ նշանակություն ունի ավետարանության, քարոզչության խորհրդապատկերն է, որ Աստծո առաջին շատ հաճելի է, որը Քրիստոսը համբարձվելուց առաջ ասեց. գնացեք ավետարանը քարոզեք բովանդակ աշխարհով մեկ։ Սա հենց այս ոտք հասկացողությունն է սիրելիներ, որ բարեկամությունը, որը թեև Մովաբի երկրից էր, բայց դարձավ, այսօր շատ մարդիկ կան։ Ես ահագին մարդիկ գիտեմ, որ զանգում են ինձ, ասում են, ես ծարավ եմ եղել, սոված եմ եղել Աստծո խոսքին։ Այսքան տարի երկար տարիներ եղել եմ եկեղեցում, մարմնավոր են խոսացել, նույն բանն են ասել երկար տարիներով։ Մենակ ինձի տանում էր եկեղեցի, որ շփվեմ մարդկանց հետ։ Մենակ մարդկանց հետ շփում ու հարաբերություն ու երգեր էր հաճելի, որ երգում փառավորում էինք Աստծուն։ Թե չի խոսք ասում ոնց որ դատարկություն, հրապուրական, sense այն ոնց ասենք կրակի մեջ թփերը Սալոմ Աստվածաշնչով ասած։ Բոցա տալի ու հանգնում է մի անգամից այս կրակը։ Այսինքն մի եկեղեցի մի թեթև ուրախանում ենք դուրս են գալի, բայց ոչ մի բան չկար մեր մեջ։ Բայց հոգևոր, որ ես հասկացա, զանգում են ինձ, արդեն իմ մեջ հետաքրքրություն առաջացավ։ Արդեն իմ մեջ ես տեսնում եմ, որ կյանք է սա։ Արդեն իր կյանքը հետեւելով եկեղեցի փոխվում է։ Շփվելով մարդկանց հետ փոխվում է։ Հարաբերվելով Աստծո հետ մոտիկություն, ջերմություն ազգում, ջերմություն է կատարվում իր մեջ։ Դրա համար տեսեք եւ օրհնվում են։ Քանի որ բոսը ընդունում է բարեկամությանը, օրհնություն է գալի եւ վերջի խոսքերի մեջ իրեներ մարդը համարն է տալի Աստված, գրված Աստվածաշնչի մեջ մարդը համարը, թե ոնց այդ շարունակությունը եկավ դեպի Քրիստոս։ Շատ կարևոր է հռութը, որտեղ հռութի երանգից է Քրիստոսը ծնվում։ Շատերն ասում են, Մովաբացի է ինքը մեր թշնամին է, Իսրայելի ժողովուրդը, բայց ստեղ տեսեք կինո կա, հռութի մասին կինո կա նկարահանված իրեն։ Այս կինոն որ նայում ես գրքի հետ մի քիչ բան չի, որտեղ այդ Իսրայելի մատենադարանում պահված լիքը մատյաններ կան, պատմություններ կան Աստվածաշնչի վրա, Աստծո ժողովրդի պահի վրա, որ միջև մի պահպանվում են, կաշիների վրա գրված։ Եվ դրանցից հռութի գիրքը հանելով, հռութի մասին կինո են նկարահանել։ Բայց այս կինոյի հետ այնքան էլ գիրքը չի համապատասխանում, որ նայում ենք։ Համապատասխանում է ընդհանուրը, բայց բաներ կա, որ չեն համապատասխանում։ Դրա համար գիրքը շատ կարևոր է, գրքով նայենք, Աստվածաշնչով նայենք, սիրելիներ։ Աստվածաշնչով նայենք, որովհետև նրանք գնացին, ոնց մահացան, ոնց փախան մահանալուց հետո, բայց ստե գիրքը մի տեսակ ուրիշ ձևի ասում, կոնկրետ ասում մեր մասին։ Գիրքը կոնկրետ ասում մեր մասին, որ եթե ես մահանամ բանից դուրս գամ կամ Մովաբի երկրից, մարմնավոր հասկացողությունից օրհնություն է ինձ սպասվում։ Օրհնություն է ինձ սպասվում, իմ երանքից անպայման Քրիստոսը դուրս է գալու։ Իսկ եթե մարմնավոր հասկացողության մեջ մնամ դուրս չգամ, մնամ ու դուրս չգամ, Քրիստոսը իմ երանքից չի ծնվի, ես բոսին չեմ հանդիպի, զորությանը չեմ հանդիպի Աստծո։ Մենք որդի չենք ունենա այդ որդիների շարունակությունից Քրիստոսը որ ծնվի։ Դրա համար շատ կարևոր է Աստվածաշնչի ամեն մի կետն ու նշանագիրը։ Ես իմի կարդամ լավ։ Տեսեք, եւ Փարեսի ծնունդները սրանք են։ Փարեսի ծնունդները սրանք են։ Փարես բնագրով նշանակում է խրամատություն, պատառում։ Երբ որ մեկը հարցակում այն վրա, թե խոսքով, թե հայացքով, թե քմծիծաղով, ես փոխաբերական եմ հարցակումն ասում, հարցակվելը։ Ինչ-որ խոսքերով ուզում է կծի, անարգի ինձի, կամ ասենք դատապարտում է ուրիշի առաջ ինձի, ես խրամատ եմ փորում ինձի, պատերազմի ժամանակ ոնց են խրամատ փորում, որ պատրոնները, կրակոցները իրաց չկպնեն։ Խրամատ եմ փորում դրանց դեմ։
Ես չեմ հարցակվում իրան էլ սպանեմ, պաշտպանվում եմ ես։ Եվ հենց որ ես պաշտպանվա ու չհատեցի իմ ճշնամուն, որը կրակեց, քմծիծաղ տվեց կամ արհամարեց ինձի կամ եւ այլը, երբ որ ես խրամատություն արեցի, դրա տեղից սկսում է շարունակությունը, նայեք, սիրելիներ։ Ստեղից սկսում է շարունակությունը։ Խրամատություն ես նորից եմ կրկնեմ, չպետք է փոս փորենք ու տապկանանք, երբ որ եղբայրը ծիծաղա մեր վրա։ Դա կատարվում է մեր հոգու աշխարհում, մեր ներսի աշխարհում, որ եղբայրն ասում է, ես լսում եմ, լսում եմ, բայց չեմ լսում։ Ես համարքերն ասում եմ, իմ ծառայի պես ով կա, խուլ կամ ով կա իմ ծառայի պես կույր, որ տենալով տենում է, չի տենում, լսելով լսում է, չի լսում, բայց անից մեն ինձ ես չեմ լսում։ Ես խրամատների մեջ եմ։ Եվ տեսեք խրամատը ծնում է Եսրոնի թարգմանությունը չունեմ ես, Եսրոնը ծնում է Արամին, այսինքն բարձրացվածին։ Երբ որ դու խրամատություն ես անում, պաշտպանվում ես, Աստված քեզ բարձրացնում է։ Երբ որ դու վրեժ խնդիր չես լնեմ, քեզ անարգողին, քեզ հայողին, քեզ անիծողին, Աստված քեզ բարձրացնում է, Արամ նշանակում է բարձրացված։ Աստվածանից բարձրացված։ Եվ Արամին այդ բարձրացվածից ծնվում է, դա բոլորը կատարվում է իմ մեջ, փուլեր են դրանք։ Դրանք փուլեր են, երբ որ ես չեմ գողանում, կամաց արդեն սկսում եմ ողորմություն տալ, կամաց արդեն սկսում եմ մոռանալ գողությունը, կամաց ողորմությունը իմ մարմնի անդամն դառնում, փուլեր են սրանք։ Աճ եմ շատանում է մինչև անգամ։ Դրա համար այս փուլերի մասին է շարունակության սերունդի ազգահամարի մասին է սիրելիներ։ Եվ բարձրացածը ծնում է Ամինադաբին, որը կոչվում է ժողովուրդս հոժարակամ է։ Երբ որ ես բարձրացվում եմ Աստծո կողմից, Աստվածանից բարձրանում եմ, արդեն իմ մեջ մի քիչ առաջ ասենք, որ ժողովուրդ կա իմ մեջ։ Ամեն մարդու մեջ աշխարհ կա, տերիտորիաներ կան, ժողովուրդներ կան, ազգեր կան, ցեղեր կան։ Հիշեք, որ Քրիստոսն ասեց, այդ տիպի ցեղը դուրս է գալու ծոմապահությունով ու աղոթքով։ Ցեղ անվանեց նրա միջի այդ դևին, այդ լեգիոնին, այդ չարության պահին, որը մեր մեջ էլ կա այդ լեգիոնը, այդ ցեղը։ Մեր մեջ կա Աստծո ժողովրդի ցեղ, բարի ցեղ, Հուդայի ցեղ կա մեր մեջ։ Բենյամինի ցեղ կա, Ռուբենի ցեղ կա, եւ այլ թարգմանություններ, որ մենք նայենք, բոլորը մեր մեջ կա։ Նաեւ կա չար ցեղ, որ կռվում, պատերազմում եմ, հիվանդացնում Աստծո ժողովրդին, խանգարում Աստծո ժողովրդին։ Դրա համար այս ժողովուրդը, իմ միջի ժողովուրդը, բոլոր հասկացողությունները, բոլոր իմ բնավորությունները, ասենց ասած, այս բոլորը հոժարակամ են, երբ որ Աստված ինձ բարձրացնում է, հոժարվում եմ ես Աստծո գործը կատարելու։ Ծնվում է անպայման հոժարությունը իմ մեջ։ Ինչ որ անում եմ հոժարությունով անեմ, անկախ նրանից թե դա իմ համար ինչքան դժվար կլինի։ Միևնույնն է հոժարվում է իմ ժողովուրդը հոժարակամ է։ Ես երբ որ սովածին մի կտոր հաց եմ տալի, կարա ժողովուրդս չհոժարվի, չուզելով ես մարդկանց երևալու համար տամ, բայց որ ժողովուրդս հոժարա տալիս եմ, էդի գնահատվում է։ Հիսուսն հայց այն երկու լումա գցողը բոլորից շատ տվեց, գանձանակի մեջ գցողը, որտեղ հոժարությամբ տվեց, որտեղ իր ամբողջ ստացվածքն էր էդի որ տվեց։ Այս հասկացողությունն է, որ տեսեք ու ծնում է ժողովուրդս հոժարակամ է բարձրացվածին։ Եվ այս հասկացողությանն էլ հաջորդվում է, ծնում է, այսինքն Նասոնին, որը թարգմանվում է պատգամ։ Պատգամ մենք ամենքս էլ գիտենք, որ արդեն ես գալիս եմ մի պահ, որ առաջ ասենք քայլում էի, խոսում էինք, մեր տունը հույր էր գալի, խոսում էինք ոնց է, ինչ կա, ինչ չկա նորություններից ու հելնում էթում էին հույրերը։ Օրինակի համար, կամ փողոցում, կամ ավտոբուսի մեջ մեկը կողքդ նստած, կամ քո մեքենան ինչ-որ մարդ նստում տեղափոխում ես, օրինակի համար։ Կյանքից եք խոսում աշխարհիկ։ Բայց երբ որ այսքան պահը քո մոտ կատարվում է խրամատություն, արդեն դու պաշտպանվում ես, Աստված քեզ բարձրացնում է, արդեն դու հոժարությամբ ես անում, ինչ անում ես, եւ դրանից հետո արդեն պատգամն է ծնվում քո մեջ։ Որ եթե հույր գա քո տունը մի հոգի կամ մի քանի հոգի, հոգևոր, փնտրում ես ինչ խոսքը փոխես հոգևորի բերես, խոսակցությունը։ Մեքենայի մեջ, թե դրսում, ամեն տեղ հոգևոր խոսակ, ու տեսնում ես, որ Աստված օրհնեց։ Տեսնում ես, որ այդ քո հոգևոր խոսացածը արդյունք տվեց։ Լսեցին մարդիկ, ընդունեցին։ Հասկանում ես, պատգամ է ծնվում քո մեջ, ու պատգամ ես տալի։ Գիտեք, որ Աստված sense բան ասե։ Այս պատգամն է տվել մեզ, որ մենք բարի լինենք, որ մենք սիրենք իրարից վերջերս երկու հոգի հույր եկան մեր տունը, մամայից պահով եկել էին մխիթարելու, մխիթարության,
Եվ իրանք խոսում էին ինչ-որ մի մարդու մասին, որ ինքը ասու շատ հեռու է, միևնույն է ինչքան ներենք իրան, Արկադի եղբայր, միևնույն է ինքը նորից բան անում, չարությամբ է լցված ինքը, չի փոխվի ինքը, բայց ես պատգամ ասու իրան ասում եմ, ախր ոնց չի փոխվի, թեկուզ չփոխվի էլ, այսօր չի փոխվի, բայց քո այդ վերաբերմունքը, որ իրանից չնեղանաս, ինքը թեկուզ չարություն անի քեզ, դու չնեղանաս, ներես աղոթես իր համար, կգա մի ժամանակ, մի ամիս, մի տարի, 2-3 տարի հետո, որ այդ քո խոսքը, քո այսինքն այդ իրավիճակը, որ դու համբերեցիր իրան, աղոթեցիր իր համար, 2-3 տարի հետո իրանց մեջ աճելու է, պարապ չի լինելու քո այսօրվա հանգիստից, որ դու հիմա առհամար ես, հենց հիմա իրան չէին ներում, այդ անձնավորությանը, տեսեք չասեցին ով է, որտեղ մեր քաղաքից է հայեն, մենք էլ ճանաչում ենք երևի, դրա համար չասեցին։ Եթե դու չես ներում իրան մեջ ոչ մի փոփոխություն չի լինի, եթե դու ասու պատգամը չես տալի իրան մեջ փոփոխություն չի լինի, դրա համար ասու պատգամը, երբ որ տալիս ես, Աստված սենց է ուզում, խրամատություն արա, հավատքի վահանն արկո ձեռը, թող կրակեն այդ նետերը չկպնի քեզ, հա իմացի թե մեր գյուղի լեզվով ասած շուներ հաչած, հաչած քամին տարավ, հա, տենց էլի մտածի, ես մտածում, որ վայ խիս ենց ասեց, վայ այդ խոսքը լտես ու այդ խոսքը սրդիկ մեջ ամը խրճու է, հանգիստ չի տալի քեզ, ցավացնում է քեզ, իմաստուն մարդը, աշխարհիկ մարդիկ էլ կան իմաստուն են, գիտես չեն վիրավորում ուրիշի ասածից, աշխարհիկ մարդ, որ ասում ընդհանրապես չի ճանաչում, այդ կանոնը բռնում է ինքը, պահում է, ու չի վնասվում, բայց շատ հոգևորներ չեն կարում բռնեն, շատ հոգևորներ բռնում են, դրա համար սա պատգամ Աստվածանից։ Ծնվում է այս պատգամը, արդեն դու մարդկանց քարոզություն ես անում, բարի խոսքն ասում ես, տեղին ու ժամանակին ասում ես խոսքը։ Իմաստաբար ես ասում խոսքը, որտեղ Տիրոջ հոգին արդեն քո մեջ է, որտեղ Տիրոջ հոգին քո խրամատությունը տեսնելով բարձրացրեց քեզ։ Բարձրացրեց ու տեսավ դու հոժարությամբ ես անում, եւ այլ այդ փուլերի մեջ տեսնելով քո այդ արդեն աշխատանքը կատարում Տերը։ Եվ այս աշխատանքի ընթացքում սիրելիներ հաջողվակ ու հաջողվում է քո մոտ ամեն ինչը, ասենց ասած, քո խոսքերի արդյունքը։ Եվ այդ պատգամները ծնում է Սողոմոնին, խաղաղարարին։ Եթե դուք կամ մեկին որ քարոզեք, այդ րոպեին, որ մարդիկ լիքը մարդիկ կան ասում են դու քարոզում ես, քո մեջ խաղաղությունն է ծնվում։ Այդ պատգամ տալուց խաղաղարարն է ծնվում քո մեջ։ Արդեն մեկը քեզ անարգի հայուի էլ դու ձեն չես անի, սիրով կասես եղբայր չի կարել, ինչ ես անում, բայց որ դուրս լնես, մենակ քայլելուց լնես, այդ նույն մարդը կամ մի հատ ուրիշ մարդը նույն այդ խոսքերը անպատիվ քեզ ասի կարող է դու կռիվ անես, բայց ես պատգամ տալու վաղտը խաղաղարությունն է ծնվում քո մեջ, հասկացաք միտքը սիրելիներ, իրավիճակներն է սա որոշում սիրելիներ, եւ խաղաղարարն էլ ծնում է բոսին, զորությանը, երբ որ դու խաղաղություն ես արդեն ձեռք բերում, խաղաղությամբ ես խոսում, դու զորավոր ես արդեն Այդ րոպեին քեզ անարգեն, չանարգեն, դու զորավոր ես։ Ոչ կարում են քեզ հաղթեն, ոչ կարում են նետը վնասի քեզ, ոչ կարում իր խոսքերը վիրավորի քեզ եւ այլ, ոչ դու զորություն ես արդեն, զորավոր ես, որը բոսն է։ Եվ զորությունը ծնում է Օբեդին, այսինքն ծառայություն, ծառա։ Դու նորից սկսում ես ծառա դառնալ արդեն, որ զորավոր ես լինում։ Հիսուսի պես զորավոր մարդ երկրի վրա չի եղել։ Որպես մարդ, մարմին, չի եղել, ինքը որտեղ աստվածային ամբողջ լիությունն ուներ իր մեջ։ Բայց ինքը ասեց, ես Աստված եմ, ես Տեր եմ, բայց ձեր ոտերը լվացի, ես ծառայեցի ձեզ, եկա ծառայելու, ոչ թե ծառայեցնելու։ Հասկանում եք, այդ հոգին մեր մեջ էլ է գալի արդեն, սկսում ենք ծառայել։ Եվ այս ծառայությունը ծնում է Հեսեին, որ արդեն քո մեջ հաստատվում է մի հասկացողություն, որ Աստված կենդանի է։ Հեսե նշանակում Աստված կենդանի է, Աստված գոյ է։ Դու տեսնում ես, որ իրականում Աստված կա, կենդանի է, հեքիաթ չի այդքան, որ պատմում են, պատմություն չի, որ ասում են ու ասում են, բայց չի կատարվում։ Ոչ, կատարվում է այդ ամեն ինչը, որ հոգով ես մտածում, այդ զորությունները դու հոգով ես տենում այդ իրավիճակները։ Եվ Հեսեն էլ ծնում է Դավիթին, որը կոչվում է սիրելի։ Եվ այդքան փուլերից հետո արդեն Աստված սիրում է քեզ։ Դու այսինքն Աստծո սիրելին ես դառնում դու, սիրելի, Աստվածանից սիրված։ Դավիթ նշանակում է Աստվածանից սիրված։ Այս փուլերը սիրելի քուրեր եւ եղբայրներ, պարտադիրու կարևոր են, որ անցնեն մեր մեջ։
Մեզ պետք է ամենաառաջի մեր հիմքը, տեսեք հավատքից ամեն բան, չէ, հավատքով է փրկությունը։ Եթե դու հավատք ունենում ես, քո միտքը փոխվում է արդեն սկսում ես Աստծո վրա մտածել, ու այդ հավատքը քեզ տանելով մոտեցնում Աստծուն, տանելով բարի գործերի մեջ առաջնորդում, տանելով աստվածային շփումներ, աստվածային հրաշքների միջով ես դու անցնում այս երկրի վրա։ Բայց ծնունդը սկիզբը հավատքն է։ Նոր ուխտի մեջ ասում, հավատքով է փրկությունը, հավատացեք եւ այլը։ Հիմա այստեղ տեսեք, այդ բանի արդեն Փարեսն էր սկիզբը, Հռոմի գրքի մեջ սկիզբը Փարեսն էր, խրամատությունը։ Ես նորից եմ կրկնում, լիքը ազգեր, ազգաբանություններ, լիքը բնավորություններ, լիքը ճյուղեր, լիքը լեզուներ կան մեր մեջ, ամեն մարդու մեջ։ Ամեն մարդու մեջ։ Դրանցից մեկն էլ Փարեսն է, սիրելիներ։ Դրանցից մեկն էլ Փարեսն է, որ եթե խրամատություն արեցիր, պաշտպանվեցիր, ինքստինքյան, հաջորդ քայլը, եթե դու մի հոգի գա քեզ անպատիժված լինի կամ խափած լինի կամ եւ այլ մի չարություն արածած լինի ու գա քեզանից ներողություն խնդրի։ Եթե դու ներես իրան, քո առաջի քայլն է ստեղ։ Եթե ասես հա ներում եմ ախպեր ջան, ել չես սպանի իրան։ Ել չես վրեժ խնդրի լինի իրան։ Ել չարություն չի անցնի մտքովդ իրան։ Ներելն ամենասկիզբը։ Ու այդ ներելուց հետո արդեն կծնվի շփումը, բարի գործեր, բարեկամություն, հարազատություն, մտերմություն եւ այլ։ Սկիզբը, հասկանում եք, ամեն ինչին ունի սկիզբ եւ ունի վերջ։ Եվ Աստվածն ասում է, որ ես եմ սկիզբը եւ վերջը։ Ես եմ, որ եմ։ Ինչ որ լինի, ես եմ։ Ուրիշ մեկը չկա։ Այս սատանեն էլ, որ մեզի փորձության մեջ է գցում, Տիրոջ կողմից է դա հրամայված։ Տերն ասում է, ես եմ, որ քեզի փորձեմ, հասկացի, այդ ջուրը ես եմ լցում քո գլխի, որ մաքրվես։ Իսկ դու նեղանում ես, այսպես ջուրը ես, որ ես թրջվավ կամ ասենք ես թրջվեցի, չէ, Տերն անում, ամեն ինչ Տիրոջից է։ Սուրբ Հոգիիցը Քրիստոսը տարվեցավ անապատ, որ փորձվի։ Էլի Տերից էր։ Հոբին փորձության ժամանակ նորից սատանան փորձեց։ Տերը թույլ տվեց, որ փորձեր ինքը, հասկանում եք, մենք պետք է հասկանանք, որ Աստված գոյ է։ Աստված ա, որ Աստված է, ամեն ինչ որ կա ինքն է։ Ես եմ, որ եմ։ Այսինքն անցյալը, ներկան, գալիքը ես եմ, ուրիշ մեկը չկա։ Ես չեմ կարող մի բան անեմ, ասեմ Աստված չտեսավ, Աստվածանից չէ, պատեր Աստվածանցի չես նայեմ տենեմ եւ այլ, չկա տես բան։ Եթե չար բանա պատահում հանդիպում, ուրեմն իմ կամ օխուդի համար կամ ինձի դաստիարակելու համար պատիժը դա։ Այս հասկացողությունը, որ մենք ունենանք, մենք կզորանանք, այս փուլերի միջով կամաց կանցնենք։ Այդ հասկացողությունը, որ մենք ունենանք, խրամատների մեջ կմտնենք, կներենք, կսիրենք դիմացինին։ Եթե մեկը ինձ ասի, այս լարը պրովոդը 1000 վոլտ տոկ է սրա մեջ, չկպնես։ Հասկացեք, ես տոկին չեմ տենում, մի հատ պրովոդ եմ տենում։ Այս տոկի մեջ չգիտեմ կաթե չէ, ճիշտ ասես թե սուտ ասես, բայց իմ մտքի մեջ կա, որ էսի 1000 վոլտա մահացու է, ու դա ստիպում է ինձի, որ ինչքան հնարավոր է հեռու մնամ իրանից, ինչքան հնարավոր է գործ չունենամ սրա հետ, չկպնեմ սրան։ Հասկանում եք սիրելիներ, դրա համար եթե Աստված մեր մոտ ավտորիտետ, ասենց ասած բարձր դիրքի է, ամենաբարձրն է մեր հասկացողության մեջ, մենք պետք է վստահենք Աստծո խոսքին, որ ասում է տոկա, որ ասում է մեղքի երկինք չի մտնի, ուրեմն չի մտնի, ոչ չի մտնի, ախր սաղ մեղ կորզեցին, Աստված ասում է չի մտնի։ Դե մնացածը դու մտածի թե չի մտնի։ Մտածի ու հասկացի, բայց որ չի մտնի, դա հաստատ չի մտնի, որտեղ Աստված ասես չի մտնի։ Հասկանում եք, մենք պետք է ընդունենք որպես դիրք, որպես Տեր, Թագավոր, որպես ամեն ինչ ասում մեր մեջ, որ ամեն իր խոսքից սկսենք վախենալը։ Եթե ես սխալվեցի, անմտություն արեցի, շուշեն վերցրեցի խփի գլխից կամ սես ձեռներս ճղեցի, պետք է ճղվի, Աստված չի բռնի իմ ձեռը կամ Աստված հեքիաթային ձևով չի լինի, որ ես կտրեմ, բայց արուն չկա ու չկտրվի իմ ձեռը, չի լինի տես բան։ Ու դրա համար ես պետք է հասկանամ, ինչի արեցի, ինչի թույլ տվեց Աստված, խիս հենց էլա, սաղ կախված է, սաղ մտածմունքի, սաղ իմաստության վրա սիրելի քույրեր եւ եղբայրներ, իմաստությունը այնքան խորը բան է, որ մեր մեջ ինչ որ երկրագնդի վրա կա, մի տեղ կա երկրագնդի վրա, որ ճահիճ է, այնքան է ջուրը լեզը ճահիճ է, այնտեղ ոչ կցանվի, ոչ մարդիկ կարան ապրեն ճահիճ է,
ջրի շատության պատճառից։ Միտեղ էլ կա երկրագնդի վրա, որ անապատ է, ջուր չկա, հողու ավազ է սա։ Դա էլ է մեր մեջ, անապատներ ճահիճներ։ Կա մի իրավիճակ, որ ասեք ճահիճայի մոտ, փող ենքան ունեմ, զավոդներ ունեմ, միլիոններ ունեմ, խափելով գալի ու գալի հավաքում, ծախսում են կանտես մարդիկ։ Ճահիճը արդեն լիքն է, այդ ճահիճի մեջ է, ասենց ասած։ Բայց մի իրավիճակի մեջ իր մեջ անապատ է, ընկերներ չունի, հավատարիմ մարդ չունի, մեկը չկա, որ հետը կիսվի խոսա։ Անապատ է, ջանքանը, որ մեկի հետ բարանի չկա, չի գտնվեմ։ Հասկանում եք, մի ուրիշ իրավիճակի մեջ ուրիշն է, մի ուրիշ իրավիճակի մեջ մի ուրիշ է, մի խոսքով աշխարհի վրա ինչ կա, նաև կա մեր մեջ, կենդաններից սկսած, բնության եղանակներից սկսած, պահագալի իմ մեջ ձմեռա, սառը, նեղված, ոչ մի բան չեմ ուզում անեմ, պաշտարմունքել չեմ ուզում այդ մինչև անգամ պահել կա ամառա, կարունա, ծաղկում է, ուրախանում եմ, արախի ուշացավ պաշտարմունքը, լավ մինչև հեկուս պաշտարմունքն այսօր այդ այցելության եղբայրների հետ զրույցեմ, հասկանում եք, այս բոլոր իրավիճակները մարդու մեջ կա ու կատարվում է։ Բոլոր իրավիճակները, ոչ բոլորը M-ն է, Եհովան է, M-ն է, Իրանով է, իր որդիով է, իր հոգու զորությունով է, ամեն ինչը կատարվում։ Այս հասկացողությունը մենակ մեզի կմղի, կառաջնորդի սրբության ճանապարհի մեջ, իմաստության ճանապարհի մեջ, իմացողության մեջ, առանց իմացողության չկա ոչ մի բան։ Դե լավ, այսքանը սիրելի քուրից եւ եղբայրս, որոճանք այս գրքի վրայով, այս խոսքերի վրայով, որոճանք, անընդհատ մտածենք ու մտածենք, խորությունից խորություն։ Անցած անգամ ինձ մի հատ եղբայրը զանգե 2 տարվա կամ մի տարի ու կեսվա հավատք ունի ընդամենը։ Շատ քիչ, նոր ասում հավատք ունեմ, եկեղեցի էլ չեմ կարող մեթամ։ Ոչ թե չեմ կարող մեթամ, չգիտեմ որն էթամ, զանգե ուրիշ երկրից էր, ինքը զանգե ինձ է հարցնում։ Ստեկան Եհովաներ, ստեկան խարիզմատներ, ստեկան եսիմշներ, ես ուր էթամ, չգիտեմ ասում։ Կարաս մի հատ խորհուրդ տաս, ձեր եկեղեցուց կա ստեղ արակ, ես ուզում եմ մեթամ այդ եկեղեցի։ Այսպես նորը հավատեր ինքը, նոր կարդում էր Աստվածաշունչը։ Եվ գիտեք ես ինչ կատարվեց։ Մի կես ժամ իրար հետ խոսացինք հեռախոսով, այս կես ժամվա մեջ մի քանի հատ հայտնություն ես ստացա։ Իր բերանից դուրս եկած խոսքերից ես շինություն ստացա ու հայտնություն ստացա։ Որ ես 30 տարվա հավատացյալ եմ ինքը նոր։ Բայց ես իրանից սովոր այդ ինչն էր պատճառը, որտեղ ես բարեկամացա իր հետ, մեկացա, միացա իր հետ, ինքն էլ իմ հետ, ստեղծվեց Քրիստոսը։ Ստեղծվեց արդարության ճիշտ խոսքը, հայտնությունները։ Իսկ եթե մի հատ եղբայրը տենեմ, հա, էսի մոլորվածն է, որ ասում էին։ Էսի գա այս եղբայրը իմ հետ ինչքան էլ ճիշտ բան ասի, իմ միտքը ուրիշ ձևի աշխատում։ Ես միգուցե չեմ էլ լսում իրան։ Ես անպայման իրան հակառակվելու եմ։ Այդպես չի, բանդեղելն հենց է գրված։ Բա դու սենց ես անում։ Բա եկեղեցի խիար չենք հասկանա, բախում անդադնելու իրար հետ։ Բայց որ բարեկամանում ենք իրար հետ, միանում ենք իրար, արդեն ընդեղից ծնվում է հայտնություններ։ Քրիստոսի հայտնությունները, արդարության, բարության եւ սիրո խոսքերը, որը մեզ առաջնորդելու է նույնիսկ կրկնում հավիտենական կյանքի։ Դե լավ, այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։